10 dram. Ty pary kurwa pozostało. No nie czuję tego. Հլյանցա, որացել եք, որ ասում էին հրապարակի չասնեն տան տեղը չի գտել։ Վեճի պատճառը, որ այս ազգի մեջ մարդկություն գոյություն չունի, սաղը ծախված մարդիկ եք։ Այդ կան բան են ցույց տալի, Մոնտեին են խփել, սնարը են են արել։ Հլը դրանց հետ պատճառ չկանում, արա, բաղը դառնալու է Ղարաբաղը։